Գյուղատնտեսության ոլորտի զարգացման ուղղված ժամանակավոր մաքսային արտոնությունների վերաբերյալ։ Գյուղատնտեսության զարգացման ուղղված պետական աջակցության ծրագրի իրականացման ընթացքում գյուղատնտեսական տեխնիկայի, կարկտապաշտպան ցանցերի, կաթիլային ոլորտման համակարգի տեղադրման, ինչպես նաև ինտենսիվ այգիների հիմնման և կայացման անհրաժեշտ սարքավորումների ներմուծման համար առկա մաքսային վճարները գյուղատնտեսության զբաղմունքների համար կարող են առաջացնել լրացուցիչ ֆինանսական բեռ։ Հաշվի առնելով այն, որ տեղական արտադրողները դեռևս ամբողջությամբ չեն բավարարում շուկայի պահանջները, անհրաժեշտ է նշված ոլորտի համար նախատեսված ապրանքների ներմուծման ժամանակավոր խրախուսման մեխանիզմներ։ Ելնելով վերոնշյալից հանձնարարում եմ գյուղատնտեսության, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարներին, պետական եկամուտների կոմիտեի նախագահին, մեկ ամսյա ժամկետում համատեղ քննարկել և կառավարության աշխատակազմ ներկայացնել գյուղատնտեսության ոլորտի բարեփոխման ուղղված պետական աջակցության ծրագրերի շրջանակներում անհրաժեշտ ապրանքների ներմուծման մաքսային վճարների ժամանակավոր արտոնություններ սահմանելու և տեղական արտադրողներին աջակցելու ուղղված առաջարկություններ։